Արդյոք տեղյակ եք, որ հարկային նոր օրենսգրքում եկամտային հարկի սանդղակը էապես վերանայվել է։ Ճիշտ ասած չէ, բայց հետաքրքիր է, ինչ փոփոխություններ են։ Ճիշտ ասած դիում ինչ է։ Ես կարծացել եմ, բայց կոնկրետ չեմ կարող ոչ մի ասել։ Ոչ, տեղյակ չեմ։ Հա, տեղյակ չեմ։ Անշուշտ տեղյակ եմ։ 280,000 դրամից ավելի աշխատավարձ ստացողները ըստ նոր փոփոխությունների կտուժեն եկամտային հարկի պահումներից՝ ի տարբերություն նախորդ կարգավորումների։ Կողմ եք այս մոտեցմանը։ Եթե իշխան պետությանը լինում, իշխան մյուս ժողովրդի կենսաթոշակների բարձրացմանը դա կտանի, իմ կարծիքով արդարացված է, բայց եթե մենք չենք զգալու այդ փոփոխությունը, եական, ուրեմն արդարացված չէ փոփոխությունը։ Չէ, 200,000 ինչ մի գումարա, որ եղել պահել են մարդկանցից։ Ես հրավատությամբ 200,000-ը մեծ գումար չի, որ ընտանիք պահես կամ հորդ։ Դամար 200,000-ից էլի պահել, չէ, թող չպահեն, իմ կարծիքն է։ Երևի հա, ինչ արած։ Դե իհարկե մեր երկրի համար շատ է։ Դուք չեք կարծում, որ շատ է։ Իհարկե շատ է։ Իհարկե սխալ են։ Սորական ուսուցիչները հարցրեք որքան են ստանում։ 60,000, 70,000 չի ասնում։ Իրենց համար է դա։ Ներկայումս 100,000 դրամ աշխատավարձից պահվում է 24,400 դրամ եկամտային հարկ, եւ այսպես բարձրանում է պահումները բարձրացող աշխատավարձին համընթաց։ Նման չափի պահումներ անելը աշխատավարձից արդյունավետ է թե ոչ։ Համեմատական կարծեմ դրա մեջ մտնում է նաեւ սոց, ինչ որ այդ վճարները բոլոր, չէ՞։ Իմ կարծիքով դա նորմալ է, եթե հետագայի համար ինքը ներդրում է դառնում նաև։ Շատ են պահում։ Երևի դժվար է հա ապրել այդ եկամուտով։ Ինձ թվում է ոչ։ Իհարկե, շատ է։ Ըստ ձեզ ո՞րն է ամենաօպտիմալ լուծումը։ Ըստ հարկային օրենսդրության մեջ փոփոխություններ իրավասություն չեմ վերցնի ինձ վրա, ինչ որ առաջարկություններ անեմ։ Բայց եթե մի քանի տարբերակ լինի, այդ դեպքում կարելի է մի քանի տարբերակի դեպքում ընտրել ավելի օպտիմալը։ Չեմ կարող ոչ մի բան առաջարկել։ Դժվարանում եմ ասել։ Նենց պայմաններ կստեղծեն, որ արտասահմանի հայերը գան, այստեղ կարողանան ներդրումներ անեն։ Էնպես անեն, որ հայերը չթողեն գնան իրենց հանրապետությունից, որ իրենց երկրում ապրեն։ Ոչ, չէ, չեմ կարող ասել։ Գնալ։ Երկու տարբերակ կա, չլնելով տնտեսագետ եմ ասում, երկու տարբերակ կա։ Հայաստանում աշխատատեղեր ստեղծեն։ Հայ գործարարը չգնա դրսում, Վրաստանում, Էմիրատներում, տարբեր տեղերում աշխատատեղեր ստեղծի, այլ երկրների մարդիկ զբաղվածություն ունենան եւ ստանան որոշակիորեն կայուն աշխատավարձ։ Սա մի տարբերակ է բյուջեն լցնելու համար, եւ երկրորդ տարբերակը պետք է չափազանց խնայողությամբ վերաբերվեն, ավելորդ հաստիկները պետք է օպտիմիզացնեն։